Ողջույն, այժմ կկիսվեմ ձեզ հետ մեր օնլայն խանութի ձեռք բերված բրդից նասկիներով և զուգագուլպաններով։ Ուրեմն տեսեք այս մի տեսակը, գույնը բորդո, բավականին նուրբ ձևացք ունի, աղջիկներ ջան։ Կարելի է իրեն այսպես, այս հատվածը բավականին երկար է, կարելի է իրեն այսպես ծալել, նոր հագնել։ Նուրբ է, բայց շատ տաք է, որովհետև բնական բուրդ է։ Արտիկուլը ասեմ այս տեսակի 82-05-73։ Հաջորդը դարձավ բնական բրդից նասկիներ։ Եղնիկներով մոդելն է սա, շատ գեղեցիկ է, ամանորյա մոտիվներով է կարծես, այսպես ներսի հատվածը, այս մի տեսակի արտիկուլը ասեմ, 82-05-83, ուրեմն ձեռք եմ բերել նաև աղջկա զուգագուլպա, 40 դեն, շատ որակյալ զուգագուլպա է աղջիկներ, ես էլի եմ պատվիրել, բայց ամեն անգամ չեմ նկարել, անկեղծ ասած, տեսեք, սա 40 դենն է, մեր զուգագուլպաներով նույնիսկ կարտոֆիլ ենք փորձել կտրատել, ոչ մի բան չի եղել, նույնիսկ սուր եղունգներից չի ծակվում, բավականին երկար օգտագործվում է, սա աղջկաս համար եմ պատվիրել և կուզենամ այս մի մոդելով կիսվել, սրա արտիկուլը ասեմ ձեզ 83-01-76 և այս մոդելն էր շատ հետաքրքիր ինձ, ինքը կարիկտիրույշի, ասեմ, որ made in Italy, իտալական զուգագուլպաններ են, իրենք հավաքող, ձգող, դարձյալ 40 դենն եմ պատվիրել, բնականաբար եմ չապսը, 70% պոլիամիդ, 18% էլաստան և 3% խլոպըք, բամբակ աղջիքներ ջան, աստեղ ծությումներն է տրված, որ ձերքով 30 աստիճան մեքենայի մեջ, հա, ուրեմն կարգավորող շորտիկ, որպես այդպիսին, հիմա տեսեք ուրեմն, ինչպիսին է այս զուգակուլպայի կառուցվածքը, վերևի հատվածում, չգիտեմ ինչքանով պարզ երևում է, թե ոչ, շորտիկի նման ձգող հատված ունի, տեսնում եք, այս հատվածը, մեջտեղի հատվածը տարբերվում է, այս կողային հատվածը հատուկ գործվածք ունի, տեսնում եք, այսա կողքի միսիկներն է հավաքում, ավելորդ հատվածները, շատ կարևոր է, մի կարով է, և դիմացի հատվածից և հետևի հատվածից, այս հատվածը բամբակյա է միանշանակ, այսպես տեսեք, կողքերի այս հատվածը տարբերվում է մեջտեղի հատվածից, ինքը ձգում է, մոդելավորում է այսպես ասած, և ինձ շատ է դուր եկել այս զուգագուլպան ինչի համար, որովհետև առանձնացված թաթ ու կրունկ ունի աղջիկներ ջան, ոչ բոլոր զուգագուլպաներն են այդպիսին, իսկ այս մեկը ունի հենց առանձնացված թաթ ու կրունկ, ինչը շատ դուր է եկել ինձ, սա 40 դեններ, տեսեք, վերևի հատվածը, այսպես է, շորտիկի հատվածը, իսկ արդեն ոտքերի հատվածը, այս կարգի։ Շատ լավն են մեր զուգագուլպանները, իտալական սերիայի, ինքներդ օգտագործեք և կհամոզվեք։ Այսքանը
Մեր հագուստ տեղանի բաժնից։